Я основал на армии фильмы производства кукольных фильмов. Парачили кино, если это на суде лектор, стажировки цепосарсен. Я проходил практику на фильме Андрея Рублева, режиссера Андрея Барновского. Это Барновская цепь, творческая практика. Բավարարտովան իսաններ չէդ։ Ինքը ստաժուր է, ստաժուր է։ Я практика։ Ձինը բան է, չէ՞, յուսերներ, չէ՞, օպերատոր։ Հայական օպերատոր, չտեսնված մարդ։ Ոսկերիշն է շատ լավ մարդ, Տարկովսկի հյուս։ Իսկը դեկարը համաձայնվում շատ լավ, հայական։ Սկրելբերգի ծանոթ եք եղել։ Չէ։ Ես ծանոթ չեմ ունեցել։ Չնայած հիմա ինքը չկա, մարդիկ կա, որ ասում են, հա, անգերներ են գիտեն, որ ասում են, սրահիտ, հա, իրենց իրարիտ խմի չէ, ծանոթ են չեմ ունեցել։ Ու բանը ավելի շատ սև սպիտակ եք սիրում, թե… Այո, մինչև հիմա շատ եմ սիրում սև սպիտակը։ Պոդվիկ ռազմերջիկը, Пепу, здравствуй, это я, Андрей Рублев, Эричка, мне 20 лет. Здравствуй, это я, Сечка. Все воспитали, сейчас я поехал. Им лекарств, им шатавы, чак-чак так говорю. Я говорю, мы борьбе с нафтью. Առաջի քոդորսմենի ֆիլմն է, որը նկարել են Դիմայի հետ Կեսայանց։ 68-ից սկսել եմ նկարել, 66-ին վերադարձա, նկարեցի հետ Կարևերը, ինքը առաջին ֆիլմն է, որ ինստիտուտից վերադարձա, մի մասնակց դոկումենտալ ֆիլմ նկարեցի, կինոօպերատոր, ռեժիսոր, սցենարիստ, Սակաշվիլիս, Հայաստանի Կարևոր, Բավարարյանից հետ ֆիլմը եւ շատ նրա համար ինձ տվեց իր ֆոտոն, որ ինքը պատկերեց։ Հետո դրանից հետո արդեն աշխատել եմ որպես կինո օպերատոր։ Հետո իմ խասյատն էր չէլ, ես ռեժիսորների հետ չէի կարում աշխատել։ Շատ էի կռվում։ Շատ չէ, բայց ստացվում։ Վաղ մի Արայիկի հետ եմ աշխատել, հեշտ էր Արայիկի հետ աշխատել։ Իսկ Փելեշյանի հետ եղել, հա՞, ինչ-որ տենց… Փելեշյանի հետ չեմ աշխատել, բայց երբ որ իրար հետ էի սովորում, այն վաղ ինքը համարվում էր իմ ամենամոտերգերը, ես իր էլի մոտերգերը, ամենահետո հարաբերությունները բարարում։ Ռեժիսորների հետ մոտ էիք, մոտիկ։ Վաղնի Արայիկ, Սուրեն Բաբայան, Ուստումա Վերջ։ Ես հիշում եմ Ֆրունզիկ Մկրտչյանի ծնունդը Կիևում անում էինք, Սիմից կինոստուդիայի դիրիժորը։ Այդ վաղ ուրեմն եկել մի երկու ժամ հետո եկավ Ռոմա Բալայանը ու Յանգուրսկին։ Շնորհավորեցի նախագին Բովացին Ֆրունզիկի մաստեր բան մետալիկանի։ Անցյալ տարի բան եմ տարել, ինֆարկտ, չեմ իմացել, դիմացա վերջը։ Իսկ դուք կարայիք մնայիք մոս ֆիլմում, թե չուզեցիք։ Վարպետս ինձ առաջարկում էր Մարգարիտը Միխայլովնա Պիլիխինան, որ երկու ֆիլմ աշխատեմ իրա հետ, Ֆտարոյի օպերատոր, ես թողեցի եկա Երևան, իմի որն էր ճիշտ չգիտեմ, չեմ կարող ասեմ, 100%-ով չեմ կարող ասեմ էլի, ճիշտը որը կվեր, ճիշտը էնա երևի ինչ-որ կա։ Աշխատում ա կամ էր։ Հա, մի ասրել եմ, ուզում էի ուղակի մի հատ լրություն ասած նստածել։ Բա լավ էր։
Բան լավ է, ասեն դա լավ բան է։ Դա։ Այ։ Բան, իսկ սյունկիքի ժամանակ ոնց էիք հագնում, ջինս բան թե։ Չէ, ջինս չեմ սիրել։ Սենց։ Բան, դուս գա։ Ոչինչ։ Ինչը։ Մի րոպե դուս գա։ Ես նայեմ կամերային, կարա, ինչ ուզում եք արել։